hacía falta, porque la última vez que vine tú no estabas. Մենք նույնպես լավ ենք, այսօր օրը գիրակի է, ու քանի որ մենք լավ տեղ չունենք գնալու այս շաբաթ օրով, առայժմ էլի համենայն դեպս օրվա պլաններում չկա ինչ որ հետաքրքիր բան, միասին գնում ենք գուշակեկուր խանութ։ Գնում ենք առևտրի, այս երևի 2 ամսից ավել է, ինչ ես առևտուր չեմ արել իմ ամենասիրած սուպերմարկետից, որը Lidl-ն է, դուք էլ արդեն գիտեք, որ շատ եմ սիրում այնտեղի ապրանքները, այնտեղից առևտուր անել։ Բայց այս 2 ամսից ավել է տեղափոխվել ենք Կախվուղ ու Lidl-ից առևտուր չեմ արել ու տանը կան բաներ, որոնք պարտադիր ընդեղից եմ առնում ու հիմա վերջացել են։ Դրա համար չգնալ չեմ կարող։ Ինչա՞։ Ուսանասկ եմ դառնում։ Հա, լավ է սանում։ Էպես սպասում ենք ավտոբուսին, գա, մենք գնանք խանութ, արագ առևտուրը անենք, պիտի արագի մեջ անենք, որովհետև Տիկոն պիտի գա մեր հետևից։ Բացի դրանից պետք է ինձ առնենք տոնային կրեմ, որովհետև տանալնից մի քանի օր առաջ ձերքիցս ընկավ ու ապակուցեր, ընկավ այդ մեդլախի վրա ու 1000 մասի բաժանվեց, պատկերացեք, որ սենց շուրջ բոլորը տոնային կրեմ էր, ինչը ահավոր զզվելի է, որովհետև շատ դժվար է մաքրվում, հիմա դեմքից կսել եմ մի հատ ուրիշ կրեմ, որը սենց հնուց մնացել էր, մի փոքրիկ ամանի մեջ մնացել էր, այտենց մնացել էր այդ կոսմետիկայի պայուսակի մեջ ու չէի գցել ու այսօր փրկեց ինձ, բայց չգիտեմ, որ գնանք Կախվուղ, այնտեղից պիտի առնեմ L'Oreal-ի կրեմը, ոչ չգիտեմ այդ առնեմ, թե սպասեմ մինչև գնամ իմ ուզած խանութը ու առնեմ իմ տոնայինը, ես առնում եմ Nocibé-ի այդ տոնային կրեմը, որը մաչելի է բավականին ու գնի համեմատ ես հավանում եմ, 20 եվրո առնի, բայց զեղչերի ժամանակ մինչև 70% զեղչվում է գինը ու 5-6 եվրով կարողանում ես առնել։ Իհարկե այս պահին չկա իմ տոնը, որ պատվիրեի, 3-րդ համարն է կարծեմ, թե 30-ը։ Նայեցի չկար, բայց չգիտեմ, երևի առանց կրեմի չմնալու համար հիմա գնանք Կախվուղ, առնենք L'Oreal-ի Unfaillible, որը էլի օգտագործել եմ ու դժգոհ չեմ։ Իհարկե տոնը նենց չի համապատասխանում, ոնց որ այս իմ կրեմն էր համապատասխանում, բայց երևի մի որոշ ժամանակ օգտագործեմ, մինչև իմ ուզածը կգնեմ։ Բախտս բերեց, որ կոտրվելու ժամանակ տակը մնացել էր այսքան կրեմ, թե չէ ամբողջ լոգարանը կրեմի մեջ կորելու էր։ Այդ մի առիթով ուրախ էի, որ քիչ էր մեջը ու գոնե քիչ վնաս կրեցինք։ Մեր ավտոբուսը եկավ, մենք գնանք առաջինը Կախվուղ, այնտեղից մի քանի բան առնենք, դրանից հետո նոր կգնանք Lidl։ Գնացինք, եղանակները բավականին ցրտել են ու փաստորեն արդեն մի ամիս է, ինչ շենքում ջեռուցում կա, բայց մեր տունը այդպես էլ չի ջեռուցվում, որովհետև ինչ-որ խնդիր կա ջեռուցման հետ կապված։ Դրա համար պիտի շուտ հետ գանք, որովհետև մարդ պիտի գա, որ նայի, ինչն է խնդիրը։ Մենք հասանք Կախվուղի մոտ, արագ մտնում ենք դուրս գանք, սայլակեր չենք վերցնի, որովհետև ստեղից առնելու եմ Գայանեի պանիրները, որովհետև աղաչը մյուս օրվանից դասի է ու այդ ձողիկ պանիրները, թել իրա ցերեկվա ուտելիքն է, ու Lidl-ում չկա, այդ պատճառը, որ եկանք ստեղ, մեկ էլ ինչ ասեցի, արդեն մոռացա, մի բան էլ պիտի ստեղից առնեինք։ Ինչ պետք է առնեինք, դայ հա, եկել կրեմ կայշ է իշացրեց, արդեն մորացել եք, լուրջ եմ ասում հիշողություն չունեմ, մտքիցս դուրս էր եկել արդեն, մտնում ենք վերցնենք L'Oreal-ի կրեմը, հուսամ իմ տոնը կլինի 140-ը կարծեմ, ու պանիրները, իսկ կայշը դեր դիմակող է, ինձ նայի, դեք շի, իհարկե մեզ պետ չի, բայց մեզ շի, կոտ շի, արյա, ապրես, սենց ուղղ գնում ենք, ունենք պանիրների մոտ, շուր եկա, արի, այդքանի եկել եկել ենք, մի հատ էլ բեկոն վերցնենք, որովհետև սրանից էլ չկա, Lidl-ում ու այս ինչ վատ վիճակում է, այս աստեղ չառանք, շատ վատ տեսքուն էր, չէ, շատ վատ էր, այսօր ծխեցրած արժի էս վերցնենք, այդ Մյակարները ինչ أمريكا ميجا. أسي شيء هيش لا شعر أنا ما أعرف بيتهاي برا بردن ما هم وبسط أسمع لا بيجي كيس ها تشي لا بردن بس أنا كمان تخلص راسي ընդհանրապես բեկոն չենք առնում, բայց ես վերջում այն վիդեոյի մեջ որ Տիկոյի համար առա, դուրս շատ եկավ, հացիկ ունենք, պետք չի հացիկ։ Ու սկսել եմ առնել, դուցաների վրա շատ համով է լինում վիչինաների հետ որ դնում եմ։ Միանգամից նկատեց, որ արդեն ծեր են կախել, զարդարել են։ Ես այդ արդյով շատ ուրախ եմ։ Ամանորը իմ ամենասիրած տոնն է, ընդհանրապես ձմեռը տարվա իմ ամենասիրելի եղանակն է։ Դրա համար միշտ ինչքան դեկտեմբեր ամիսը մոտենում է, ես այնքան ուրախանում եմ ավելի։ Գնա, գնա։ Ահա, մեր բախտից մեր սիրելի պանիրները էժանացել են։ 12 հատը 4.17։ Ընդհանրապես ինչքան է 8 հատը, կարծեմ մոտավոր 3 եվրո է անում։ Ոնց որ թե ձեռք է տալիս։ Սիր։ Մի հատ էլ էս։ Կարմիններից կամ ես մինյոններից։ Իրականում մի քանի վարկան մտածելուց հետո հասկացա, որ այն զեղչը այդքան էլ խելքի մոտիկ չէր, բայց վերցրել ենք կողմնա։ Ես չի էլի, որ ինչ-որ բան շահում ես այդ քանակով վերցնելու դեպքում։ Վերջ ես կարմիններից չես ուզում։ Դե վերցրել եք։ Միասին կրեմն վերցնենք ու գնանք։ Ես կոսմետիկայի բաժինը, Լորեալը գտնենք։ Այս է լորելը ու կրեմները ուրեն Իսկապես ժուակա Անից մասկս Դու փոքնեցիր? Հա Տեսար առանց մասկի ավելի լավա Այս են կրեմները Ունայեք, որ 130-ը, 150-ը, 140-ը չկա Միշտ տենց է, ինչքան ես եկել եմ ես կրեմը առնելու Միշտ 140-ը չկա, չէ շատ մուքա Կարող է 130-ը փորձենք Նես չի էլի, որ 140-ը տենց տոչնի իմ գույնն է, մի քիչ մուգ է, բայց կարող այս 130-ն է մի քիչ բաց լինի։ Քո համար բայց պամադան ի՞նչ ես անում, դու լիքը պամադա ունես տանը։ Համել էսի մեծերի պամադաները, ոչ թե փոքրիկների։ Որոշեցի ամեն դեպքում այս 130-ը փորձեմ, որովհետև նենց չի, որ 140-ն էլ իմ գույնն է, լավ։ Բեժը, ես ինչ այս ուրա Ես մանիկյոր նամա Չէ, մանիկյոր չեմ ուզում, ես մանիկյոր չեմ սիրում Ինչ տարբերություն Ես նույն կրեմի նաև ես տարբերակը կա, բայց քանի որ սա արդեն փորձել եմ Ուստեղ ինչ-որ նոր բան եմ տեսնում, ես տեսակը չեմ փորձել, երևի թե հին կրեմներն են սրանք Ես անցած թե նախանցած տարվա կրեմնա, որը շատ-շատերն են հավանում Անձոր սոսկա լինի Երևի, բայց մոտքա փոխվեցի 120-ը վերցնեմ, որովհետև չգիտեմ սենց տեսախցիկով տարբերություն ուզգում եք թե չէ, բայց ես մեկը ավելի սփռտնած է, այս մեկը վանիլը ավելի մի քիչ բնական գույն ունի, երևի այս մեկը ավելի մոտ կլինի իմ մաշկին։ Հեսա, էս է վանիլը, ասեք էս ու բեժ դողեն, որը ես օգտագործել եմ, ավելի մոտ են իրար, բայց ոնց որ այս մեկը ավելի բաց է, այն ինչ որ ինձ պետք է, որովհետև այն մեկը մուգ էր։ Լավ։ Շատ մտածեցինք, շատ խոսացինք, դրեցինք, վերցրինք, դրա համար արդեն գնացինք Գայուշը։ Գնացինք? Ուս մի բան չես ուզում։ Թե նա կրեմ եմ վերցրել մի հատ, կրեմի համար ենք եկել։ Հա բայց, ոչ մի բան չես ուզում։ Ուրիշ ոչ մի բան չեմ ուզում, չէ։ Մանիկյուր չենք ուզում, տուշ ունենք։ Պամադաբան։ Չէ, պամադաբաներ չեմ ուզում։ Մանիկյուր Չէ։ Գնացինք։ Կրեմ վերցրել եմ։ Դուք էլ գրեքել ինչ կրեմներ եք օգտագործում տոնային։ Ես էլ մեր առևտուրը կախողից գնում ենք տասը։ Վճարենք ու դուրս գանք։ Ինքն հավես է, որ Գայուշի հետ գալիս ենք խանութ, հենց պարապ ենք մնում։ Իհարկե միշտ չեմ նկարում, բայց արի, որ եղանակը լավ չի լինում։ Ինչ հա գրած։ Ասում է երեխեքին մի բարձրացրեք, նստացրեք այդտեղ, փորձեր արեք։ Ինքան ուշադիր ասենց նշաններին ճանապարհային ու սենց ամեն քայլափոխի ինչ որ հանդիպումով արտադրես եւ հարցնես ինչ անշանակ։ اسمی گوشت هایی سه هنچو لب یعنی چیلین گوشن کاره اینشو دو سایگی تن سرگنا نک میاسین گالسین کارش کردی. گای تو دوریش شرم. وای سپاسی سنتانه کوتاه مارلینی. ای سنتانه. نکالیم بله. دیس. آپرس. آشکاتی. Oknem? Karmes menako? Yara. Ticartes. Amprima çıkar. Günaydın. Yapılış portran. Mağazasının içerisine katmak kapeti avtobusi meç. Orada duruşev gali. Saatine son levalu zamanakna. Arabada çarşıda levanay. Tango zero veyenkat. Es arif duranık, bugünün günahkun, devam fenem. Yapıp iş dursengalis modali dile poğaç ansnum, yerkuat poğaç ansnum. O günah arten meş bun arif durin. Kanutun niye terehaya lazım? İskinçe amare lazım. Zıvasın mera. Ya mamain o ya papain. Çarşın elanım. Ha. Ay bay bay. Lafçı çevre reketi çağırtınlar. Ha. Duan mesten baneş. Çi hamaçesan. Model lavachtigem. Okres dişat lavachtiges. İpe lavachtigçi. Ba çağırtınlar onu. Çağıracağız. Ha. Esela lavxanut Aldin. Amerikakan senteli pucur Lidl-ից էլ ավելի փոքր է. Սուպերմարկետը ու էլի մաչելի է. Բայց դեպից էլ տեն շատ առևտու չեն կարել, բայց մեկ-մեկ որ տեսնում եմ ինչ-որ հետաքրքիր բան լինում է, գալիս եմ հատուկ։ Հա՞։ Գոնե այստեղից կաշկավ եկալեմ, որ գնանք Լիդլ։ Այն է, բայց կարելի է ուրիշ խանութից կաշկավ վերցնել, գնալ ուրիշ խանութ։ Լիդլի մոտ Լիդլի կաշկակը վերցնենք։ Եղանակը արդեն լավ ցուրտ է, այս տարի չնայած արդեն նոյեմբեր ամիսն է, սովորաբար սենց եղանակ լինում է սեպտեմբերի սկզբին։ Ինչ։ Անդեզ աթարել էին։ Բայց ցույց տվեցի լույսերը, ոչ չասեցի։ Այդ մի լույսն էլ երևի պատահաբար էր վառվել, որովհետև մենակ այդ մեկն էր։ Դեռ շուտ է, հեսա մի քիչ էլ որ անցնի, արդեն բոլոր տեղերը կզարդարեն։ Մենք էլ այս տարի պիտի տոնածառ առնենք, մենք զարդարենք, չէ՞։ Մենք տունը վերնելուց ենք կախենք։ Անցած տարի ոչ մի բան չարեցինք։ Ու դեռ էս արդեն որորդ տարին է, տոնածառը չենք առել նորմալ, այս տարի որոշել ենք մեծ տոնածառ առնենք։ Ջան։ Իսկ էս ոտի մի ամիս մեջ բան եմ տեսել։ Ինչ։ Մանոսնի եմ տեսել, որ եկոլում ուտում էի։ Չեղջ երեխա, իրասով մեջ ես մանոսնի։ Հա։ Այս էլ Լիդլը։ Մտնենք տեսնենք ինչ սիրուն նախատոնական ամանորյա, չգիտեմ, կարող արդեն ինչ-որ զարդարանքներ լինեն։ Տեսնենք ինչ ամանորյա բաներ կլինեն խանութում։ Միշտ է սեզոնին արդեն ստանում են պատուհանին կպցնելու ստիկերները, ես էլ քիչ-քիչ առնում եմ, հավատում եմ, որ արդեն նոր տարվա մոտ լիքը ստիկերներ ունենք հա պատուհաններին կպցնելու։ Այստեղից արդեն շատ բան կառնում համեմատաբար հաստատ ձեռքով չունեմ երկաներ։ Նստես։ Մեծանում եմ կաշկայում։ Հա, մեծացել ես, բայց էլ որ տեղավորվում ես։ Հա։ Այդ որ մի քիչ է մեծանում, այդ չեմ տեղավորվի։ Իրա պատվերն այսօր մազերը երկու հյուրս դրանտրած ռեզիներով։ Ահա, ասա։ Հա, միացել եմ։ Մաման իմ համար ողլի բուկետ անվիր է։ Ուրախ ես այդ առիթով։ Հա։ Սուրճ ենք վերցնում։ Նոր եմ մտել, բայց արդեն մի քանի բան վերցրել եմ, ուղղակի այստեղ փոքր է տեղը, այդքան էլ հարմար չի, որ ամեն ինչ նկարես։ Ասա։ Սուրճը լավ չի երեխայքների համար։ Ճիշտ է։ Սուրճը լավ չի, դրա համար մեր համար ենք առնում սուրճ, ոչ թե երեխեքի։ Մեծ ընտրանի չկա դեն սուրճի։ Կապուչինո տանը ունենք, ինչ որ չգիտեմ, ինչ որ բաներ ունենք։ Հաստորեն նախատոնական դեռ ոչ մի բան չկա, մենակ ես քաղցրի ավենիկներին բաժինն է, մի քանի բան է։ Ամանորյա ինչ որ գույների ու տրամադրության մեջ ոչ ոք չկա։ Այս սեզոնի շատ համով այս պրանիկներն են, տարբեր միջուկներով, շոկոլադով, առանց շոկոլադի, տարբեր ձևերով, սրանք շատ համով են, ես սիրում եմ։ Ու մենակ այս ձմեռվա նախատոնական սեզոնին են սրանք լինում։ Ես մտածում եմ արդեն ինչ-որ դեկորացիաներ կլինեն, բայց ոչ մի բան չկա։ Տիկոն հասավ ինձ օգնության, գալիս արդեն իրա մոտ է, դրա համար ես հանգիստ պատտվում եմ, համեր խոսում եմ, որովհետև ջուր էի վերցրել մի քանի բլոկ ու ցայլակը շատ ծանր էր, չէի կարող մի ձեռքով քշել, մի ձեռքով նկարել։ Չէ, չկա, եկա այս կողմ, որ համոզվեմ, այս մյուս կողմերում էլ ոչ մի բան չկա ու չկա։ Այս որտեղից է գտել։ Դե դոջիդա։ Կարկնմա։ Ճասմուս կարկնմա։ Վերջ ոնց որ թե պրծանք։ Բայց քանի որ ստեղ այդքան էլ հարմար չի ցույց տալը, ջան, տանը ցույց կտամ, թե ինչ են կարել։ Ահա որ մարդաշատ այսօր խանութը, ոնց որ գրեթե ամեն շաբաթ, բայց քանի որ շատ վաղուց չէ եկել, արդեն մոռացել եմ։ Գնացինք։ Սական զիգիլանոց հաստը։ Dekal kırki. Kırki gene. Kolin. Gene de. Düş çengene sap. Մենք արդեն տանն ենք, հիմա ամեն ինչ կշարեմ ստեղ, համ ես կդասավորեմ, համ էլ ձեզ ցույց կտամ, թե ինչ ենք արել։ Վերջ դասավորեցի, այստեղ այս գաղփուղից վերցրած բաները արդեն տեսակ, Lidl-ից վերցրեցինք, ինչ էր սրա անունը, ոսպ, պահածորացված արդեն եփած ոսպ այն, որը ճաշ էի սարքել, տիկոյի դուրը եկավ, տենց վերցրեցինք, որ երեկոյան մեկ-մեկ ճաշ եփենք ոսպով, ալյուր, որը փոխվել է, առաջին անգամ էի տեսնում այս ալյուրը, արդեն ասեցի երկար ժամանակ չէի գնացել խանութ, չգիտեմ թե այս անգամ էր, թե ընդհանրապես փոխվել է, հետո կերևա, ունենք շատ համով բանան, նուր, այստեղ սառացրած ապրանքներից կարտոֆիլ, կարտոֆիլի կլոր կոտլետներ, շատ համով ձուկ, որը մենք հիմա արագի մեջ կտապակենք, ինձ թվում է, եթե հասցնենք, որովհետև տիկոն տանել չի կարողանում այս ձկան հոդը, ու քանի ինքը գնացել է Վարշավիրանոց մազերը կտրելու, իսկ սովորաբար դա տևում է շատ երկար, որովհետև միշտ հերթ է Վարշավիրանոցում։ Մենք այս ձուկը լրիվ կտապակենք, որ մինչև իրա գալը հոտը անցած լինի արդեն տնից։ Գայնեի կոմպոտները 1, 2, 3, 24, 28 հատ ոնց որ, այս իրան կբավականացնի, այս կիսամյակը, անցած անգամ էլ միասին գնել էինք էլի 3 բլոկ, Այդ իրան բավականացրեց այս առաջին կիսամյակը մինչև արձակուրդը, օրը մի հատ դպրոց գնալուց առավոտները։ Մեղր, բայց ոչ այդպես որակյալ մեղր, խմորեղենների համար, պանիրների հասանք, այստեղ ունենք հացի վրա քսելու, սենց կրեմ պանիր, սև պղպեղի համով, նույն պանրից, բայց սոխով ու սխտորով, հետո այս անիմաստ պանիրները բուրգերի, որոնք այդքան էլ պանիրի նման չեն իրականում, քերած պանիրներ, 3 տեսակի ու միայն մոցարելա, մոցարելայի գնդիկներ ու իմ ամենասիրած ամերիկյան ջեք չիզը, որը տարվա մեջ մի քանի անգամ Lidl-ը ստանում է շատ համով է այս ֆիրմայի Մքենեդիի ամերիկական պանիրները։ Այստեղ վերցրել եմ տորտիա, որով էլի շատ ենք սիրում տարբեր բաներ ուտել, անառողջ նրբերշիկներ, ոչինչ շատ լավուց ենք առել։ Մի քանի ամիս կլինի, այս մյուս տեսակի սարդելկաներ, միջինաներ, տեսքի շատ ամնայրևում, այս առաջին անգամ աչքովս ընկավ, այս հաթեթով միջինաները, որոշեցինք այս անգամ սրանից փորձենք, վերցրել ենք հավիկ, կեր եկել է նայմ այրեսիս, ասել եմ կեսը կուտես, եկել է նայմա դեմքիս, որ ասեմ շարունակի, թե հերիքա։ Հավ, սունք, դիկո ոնց որ ուզում էր, որ միասին այս հավը գրիլ անեի ջեռոցում ու կարտոֆիլի հետ նաև սունք, երևի այսօր երեկոյան, լավրովի լիստ ունենք, արդեն նոր տարվան ենք պատրաստում էլ, իգուշակեք ինչի համար, այստեղ սև շոկոլադ խմորեղենների համար, էլի խմորեղենների համար, շաքարավազ, որը թափվել է, կողքից ծակավ ոնց որ հա ու այս մյուս շաքարավազը շագանակագույն, որը օգտագործում եմ էլի խմորեղենների մեջ կամ հեսակուկի սեզոնն արդեն որ պեչելիներ թխենք նոր տարվան ընթառած, սրանով ավելի լավ է ստացվում։ Թթվասեր ենք վերցրել, սոուսների սիրահարը վերցրել այսպես 4 տեսակի սոուս, չգիտեմ ինչ էր, մեկը պղպեղով, մեկը բուրգինյոն, տախտախ ու չգիտեմ ինչ անծանոթ սոուսներ։ Սև պղպեղ, որը վերջանալու վրա էր, մեծ ձետ, որովհետև փոքր չկար, այս ինչքան է 2 լիտր։ Ամանի հեղուկ, աղ, ժավել, այս ժավելի համար էի գնացել Lidl, որովհետև Lidl-ի ես փչովի ժավելը շատ եմ սիրում ու ամեն ինչ մաքրում եմ սրանով տանը, լոգարանում, խոհանոցում, դրա համար դա որ վերջացել էր արդեն լավ չէր։ Բերանի խոռոչը ողողելու համար էսպիսի նյութ, ավոկադո, ինչ ավոկադո, բրոկոլի, որը ես ու Գարուշն ենք էլի շատ սիրում, կսարքին կուտենք նոր առավոտը, սպունգ ամանի, չոտկեր, խոզանակ ատամի, ձու, մեծ տուփով չկար, երկու հատ փոքր եմ վերցրել, սուրճ, որը էլի վերջացել էր այս քանի օրա, այս տեսակը էլի, ուրիշ տեսակներ ունեի, բայց սրանից չէ։ Կարմիր սոխ, որ այդքան էլ հաջող չէր, ոնց նայեցի, ավելի լավ վիճակում չկար։ Տոպրակներ սառցարանի համար, հենց նոր տեսա, որ փոքր մի լիտրանոց եմ վերցրել, շատ վատ է։ Քանակին նայեցի ու մոռացել էի, որ ինչքան շատ, այնքան չափով փոքր, բայց ոչինչ։ Այսպիսի տոպրակ ուտելիքները փաթեթավորելու համար, կաթ, սերուցք, ականջի չոպիկներ, այս կոնֆետը տեսակ, բուրգիներ, կաթով հատ, առանց ուրիշ ոչ մի բանի, ու այստեղ վերցրինք կրուասան և վաֆլներ, որ սուրճ խմենք, այստեղ էլ թուղթ, մեծ անձեռոցիկ, ու ոնց որ թե վերջ, մեկ էլ հա մեծ կարտոֆիլ էր, դա արդեն այս վերևը չեմ դնում, հիմա այս ամեն ինչը դասավորեմ ու արագ տապակենք այս շատ համով ձուկը։ Վերջ ժողովուրդ ջան, ամեն ինչ դասավորեցի, զանգեցի Տիկոյին, գծերն էլ ստուգեցի, ասեց, որ վարսավիրանոցում է ունդեղ հերթ է, այդ նշանակում է, որ ինքը կուշանա, դեռ մի քանի ժամ տանը չլինի, դրա համար հիմա միասին արագ կտապակենք այս շատ համով ձուկը, սառած է դեռ ինքը, բայց ես հենց սառածել կտապակեմ, որովհետև երբ որ հալվում է, շատ փխրուն է ու սկսում է կոտրտվել։ Այստեղ պատրաստել եմ ալյուրը, ձկան վրա արել եմ մի թեթև աղ ու ալյուրի մեջ եմ արել աղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ, շատ համով է լինում այս տարբերակով, վերջում էլ վրան սոխ կկտրտենք, մի խոսքով այստեղ ձեթը արդեն թող մի քիչ տաքանա ու տապակենք։ Բարձացրեմ։ Մեն այլ պապատ քիչ էր, դու էլ մի կոմից, ասմա շանհոտ ագալի։ Իսկ ես մինչև ձուկը կտապակվի, դուրս եմ հանել խալին, էստեղի գցած բազմոցի բարձերը, որպիսի ոչ մի դեպքում հոտ չկպնի։ Ոնց հասկանում եք, մեր տան անդամները շատ զգայուն են հոտերի նկատմամբ, մանավանդ տհաճ, ու երբեմն իրանք հոտ են առնում այնպիսի բաներից, որոնցից ես բացարձակ հոտ չեմ առնում, օրինակ ձվից, հում ձվից, խնդրում եմ մեկնաբանություններում գրեք, ովքեր են հոտ առնում հում ձվից, որովհետև իմ կարծիքով հումձուն հոտ չունի։ Չգիտեմ, կարող է ես շատ վատ հոտառություն ունեմ, բայց հումձուն իմ հայեփած ձուն, հա, ձվածեղը կամ խաշած ձուն հոտ ունի, բայց հումձուն, որ կոտրում ես ձվից հոտ գալիս է, անպայման մեկնաբանություններում գրեք, իսկ ես գնամ ձուկը ժարիտեմ։ Եվ վերջ մեր շատ համով ձուկը պատրաստ է, շատ քիչ եմ տապակել, այնքան որ սենց տեղ-տեղ ոսկեգույն է դարձել, հիմնականում շատ չի կարմրել։ Facebook-ով մի հատ կին կա, յոգա ինքը, շատ ու տենց խելացի բաներ ասում երբեմն, ու միշտ ինքն է ասում, որ ամենաօգտակար ուտելիքն էլ մենք սատկացնում ենք բառից բուն իմաստով ձեթի մեջ ու նոր ուտում ենք, դրա համար տապակելուց իրան էի հիշել ու շատ քիչ տապակեցի, այնքան որ մի թեթև ոսկեգույն դառնա։ Հետո ստեղ ամեն ինչ հավաքեցի, մաքրեցի, պատուհանն եմ բացել, որ տունը օդափոխվի, իսկ հիմա գնեմ Գարեշի հետ պարկեմ մի քիչ հանգստանա, արդեն լրիվ մոռացել էի ընկել էի ձուկը ժայտելով, մոռացել էի, որ իրան այսօր չեմ քնացրել, չգիտեմ արդեն 2-ից ցակը քնի թե չէ, գոնե մի քիչ ժամ պարկենք թող հանգստանա, որ մինչև երեկո դիմանա։ Մենք Գարեշի հետ հանգստացանք, հիմա պատրաստում ենք շատ համով սուրճ խմել։ Սև սուրճա ու կապուչինո երկուսն էլ խառնել եմ իրար, մի քիչ մեծ բաժակով, սև մեր այսօրվա առած համով քաղցրավենիքները։ Եվ սիրելիներս, ինչպես հասկացաք, ես շաբաթ օրը չեմ ավարտել վլոգը, փոխարենը այսօր կավարտեմ, այսօր երկուշաբթի է, Շաբաթօրեջ շարունակեցի, որովհետև օրերը կարճացել են, մութը այնքան շուտ է ընկնում, ու ժամը 5:30-ից արդեն թվում է, թե վերջ օրը բծավ, բացի դրանից արդեն ասել էի, վարպետը եկավ, գործ կար ջերուցման հետ կապված, վերջապես սարքվեց, ու երեկվանից մեր բնակարանը ջերուցվում է, արդեն տաքացել ենք, հիմա ես Լիոնի իմ ամենասիրած տեղերից մեկում եմ գտնվում, այս գետերի միացման տեղում, այս տեղը շատ-շատ եմ սիրում, առավոտ շուտ գայուշին տարել եմ դասի, ես այսօր դասչուն էի, դասի չեմ, իրան տարել եմ էգոն, ես գործերով դուրս էի եկել, այլ ուզում եմ գնամ ստեղի առևտրի կենտրոնը ինձ սապոգն է եմ, ոնց ես ցույց տամ այս իմ տեսարանը, չնայած գիտեմ, տենց իրուն չի երևում, ոնց որ սենց տեսնում եմ ես հիմա Գետը հսկայական է, ու ես մեկն եմ, ես էլ եմ ես կողմում եմ, քիչ հեռու է, հիմա չեմ ասցել ցույց տամ, այս թանգարանը, ու իմ տրամվայրի կողմից գնացի։ Երեկը շատ հանգիստ կիրակի է եղել մեր մոտ, Տիկոն գնաց խորոված արեց, բերեց կերանք, դրսում, ես նոր թխեցի, թխված քավիճներ, մի խոսքով տենց հավես ընտանեկան օրեր, բայց ոչ մի բան չեմ նկարել։ Շատ շուտ հասա, որովհետև մի կանգառ անդերից տեղ, համեկ էլ որոշել է եսօր ավարտեի վլոգը, որ ձեզ ցույց տայի կրեմը, որ եսօր գսել եմ, պիտի ասեմ, որ բավականին գոհ եմ, այն փաստից, որ 140-ը խանութում չկար, ու ես ստիպված ընտրություն կատարեցի եղածների միջև, արդյունքում ես վերցրեցի տոչնի իմ գույնը, որը համապատասխան է իմ դեմքին, ոչ մուգ է, ոչ բաց է, մի խոսքով լավ է, գոհ եմ։ Հիմա մտնեմ, մի հատ տեսնեմ ինձ սապոգ կգտնեմ թե չէ, ստեղ այդքան էլ շատ խանութ չկա, կոշկ եղենի, երևի մեկ կամ երկու հատ, բայց սա էր մոտիկ ու հարմար էր, մյուսը մինչև գնամ արդեն գուշանամ հետո, գավիշին չեմ հասցնի վերցնեմ, ում կարող է ինչ-որ բան լինի իմ ուզածը, այ թե գավիշիկ իմանա, որ մենակ եկել եմ ստեղ, այ տոնածողներն են դրել, այս կոնֆերանսը միշտ շուտ են զարդարում, շատ լավ են անում, որովհետև Մի ես երկու ամիսն է, որ ես ամանորյա շունչը կա, որովհետև հունվարից հետո արդեն մի տեսակ տխուր է լինում, որ դեկտեմբերը վերջանում է, դա համար ավելի լավ է շուտ վայելել ես գեղեցկությունը, ու հետո շուտ էլ հավաքել, քան դնել դեկտեմբերի վերջ ու թողնել մինչև հունվարի կեսերը կա վերջ, շատ սիրում, հնգա խոսալով ու մոռացա ինչի համար եմ եկել ու անց է գոշիկի խանութը Հակապաստորեն մի 3 րոպես վասեմ, ինչը բացվի 10 չկա դեր, 10-ին 3 հապակաս։ Ելի մի քանի տարբեր բաներ փորձեցի, բայց այն ուգերից հետո ինչ հակնում եմ, արդեն իմ համար չոր է, հարմար չի։ Մի խոսքով ստեղ էլ չկար իմ ուզած մոդելի իմ չափը, բայց երևի մի քիչ էլ մանգա, մեն իմ երկու հատ կոշիկի խանութ կա։ Դեռ մի քիչ ժամանակ ունեմ։ Սառնակ եմ իմ պտույտը, մի քիչ էլ տենց փնտրեմ, կգտնեմ, չէ, եկեք ձեզ մաղթեմ օրվա հիանալի շարունակություն, այստեղ վլոգը ավարտեմ, այստեղից պիտի գնամ գայուշին վերցնեմ, խոստացել եմ տանել այգի, գնանք մի քիչ կխաղա ու կգնանք տուն, այսօրին վերջին ազատ օրն է, արդեն վաղվանից սկսվում են դասերը, մի խոսքով ձեզ մաղթում եմ ամենալավին բարին, լավ մնացեք Եղեք առողջ, սիրված, բաչիկներ եմ անում, կհանդիպենք հաջորդ վլոգում։